ձեզ Մարիա Պախուցկայա գեղարվեստի կրցել դպրոց կներկայանաք։ Կանունյան ասատոր կուրթանի միջնակարգ դպրոցի ուսուցիչ պատմության։ Ընդհանրապես 3 անգամ հիմնվել, հետո ավերվել է, հետո նորից է հիմնվել։ Վերջին անգամ եկել են ստեղ ապրելու 1722 թվականին։ Մի մասը Աշտարակից, հետո Ղարաբաղից կան, որ 1722 թվին եկել են, ապրում այս գյուղը վերաշինել են, եկեղեցին ու ապրել են։ Եկեղեցին 4-5 դարի է, բազիլիկ ոճի եկեղեցի է, բազալտապատ։ Սովետական շրջանում շատ դժվար է եկեղեցին, պայթացրել են փաստորեն, ամունալով բոլշևիկները։ Դեմի վերանորոգել են 1980 թվականների բոլշևիկների իշխանությունը վերանորոգեց, այսօր չգործող եկեղեցի, բայց ունենք հոգևոր առաջնորդ, գտնվում է Հոպարտյան ըստում այդ մարդը, Տեր Մերուժանն է գալիս, գնում է, մի խոսքով ունենք արդեն հավատացյալ համայնք, ու լավ վիճակում է եկեղեցին, այդքան եք ասել, լավա։ Ինչ հայտնի իրադարձություններ և դեպքեր են տեղի ունեցել այս գյուղում։ Հայտնի իրադարձություններ պայքարել են ընդհանրապես մոնղոլ թաթարներից սկսած, մինչև թուրքական արշավանքների դեմ, դեռ Զաքարյանների իշխանության ժամանակ, հիշում եք, ստեղ լոռում թագավորություն կար, Զորագետտաշիրի թագավորությունը, այն ժամանակ են պայքարել սելջուկների դեմ, դրա համար քանի անգամ ավերվել է գյուղը, լքել են մարդիկ գյուղը, հիմի նորից վերահաստատվել են։ Այդքան բան կասեմ, Մարտիկ ջան, այդ ժամանակ չկային, ինչ եք ուզում ասել։ Ինչ է նշանակում կուրթան բառը։ Բարթարստուիր, 3 պատասխան ունի կուրթան։ Մեկը, եթե վրացերեն գուցե նշանակում է քարագլուխ։ Ինչու վրացերեն, քանի որ գիտեք, չէ՞, որ լորինը Վրաստանի տիրապետության տակ է եղել։ Ժամանակ առ ժամանակ։ Թուրքերենով երևի շատ ծոր են, Գյուրդան։ Համաձայն եք։ Եվ մեկ էլ հունարեն նշանակում է գաղութ։ Солнце светит, да чего ж хорошо жить на белом свете, если вдруг грянет гром в середине лета. Неприятность эту мы переживем, неприятность эту мы переживем. Я иду и пою обо всем хорошем, и улыбку свою я дарю прохожим. Если в сердце чужой не найду ответа, неприятность эту мы переживем, неприятность.